Եվ այսպես հարգելի բարեկամներ, դժբախտ օր, կամ ինչպես ասում են, առավոտը բարի չէր Ադրբեջանի համար։ Լուսաբացին պարզվել է բացառիկ մանրամասներ, մերոնք պարզապես ոչնչացրել են ոխերին թշնամուն։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն եք ներկայացնում ամենավերջին ու հրատապ տեղեկությունները։ Թշնամու բազմաթիվ դիակներ կային սփռված։ Ականատեսը բացառիկ մանրամասները պատմել, ներկայացրել։ Ադրբեջանցիները փորձել են առաջխաղացում իրականացնել։ Մեր տղերքը բավականին լավ դիմադրություն են ցույց տվել։ Շատ ուժեղ դիմադրություն են ցույց տվել։ Հրապարակին այս մասին տեղեկացրեց Սյունիքի մարզի Տեղգյուղի մոտակայքում հայկական դիրքերի վրա ադրբեջանական զինուժի հարձակման ականատես եղած հայկական ազգային պետականություն կուսակցության նախագահ պատերազմի մասնակից Արթուր Վարդանյանը։ Ադրբեջանցիների կողմից ուժի գործադրմանը մերոնք անմիջապես պատասխանել են։ Հավելյալ ուժեր են եկել մեր տղերքին օգնության, որի արդյունքում շատ ուժգին հակահարված է տրվել թշնամուն։ Ըստ վերջին տվյալների, բազմաթիվ թշնամու դիակներ կային սփռված այնտեղ և տասնյակ վիրավորներ։ Վարդանյանը շեշտեց, որ Ադրբեջանի կողմից հրապարակված ընդամենը 3 հոգու մասին հայտարարությունը իրականությանը բոլորովին չի համապատասխանում։ Սուտ է, իրականության հետ բացարձակ կապ ու աղերս չունի։ Առաջին հարվածը տվել է Ադրբեջանը, առաջին կրակոցներն ու առաջին հրետանին օգտագործել է հենց Ադրբեջանը։ Սկսել է հարվածներ հասցնել մեր դիրքերի ուղությամբ, որից հետո մերոնք պատասխան կրակ են բացել։ Երբ ադրբեջանցիները փորձել են առաջ խաղացում իրականացնել, մերոնք թշնամուն հետ են շպրտել, հենց այդ առաջ խաղացման ժամանակ էլ մենք ենք զոհեր ունեցել, իսկ հակահարվածի ժամանակ մենք ենք թշնամուն բազմաթիվ զոհեր և վիրավորներ տվել։ Նա հավելեց նաև, որ թշնամին բացի ականնա նետից կիրառել է նաև այլ տրամաչափի հրետանի։ Մասնավորապես չի բացառվում, որ օգտագործված լինի նաև T-30 տեսակի հրետանի։ Ամենայն հավանականությամբ մեր դիրքերին հասցված նախավերջին հարվածը կատարվել է գրադից, ասել է Արթուր Վարդանյանը։ Մեր տղերքը մի լավ ջարդ են տվել դրանց։ Պատմել է Սյունիքի մարզի Տեղգյուղի ապրել երկիրավական ու անդամ մասի Զեյնալյանը ու նշել, որ այս պահին թեպետ հանդարտ է, կրակոցներ չկան, բայց պետք է զգուն լինել։ Թշնամին առաջխաղացում չի ունեցել, մերոնք դիրքերը պահել են։ Տեղգյուղի հավաքան ու անդամը նշեց, որ գյուղում բոլորն էլ պատրաստ կանգնած են, բոլորն էլ պատրաստ են մեկ մարդու պես դուրս գալ պայքարի, որոշները նույնիսկ շատերը պատրաստ են հենց հիմա զենք ստանալ ու կռվել։ Այո, իրավիճակը այս պահի դրությամբ կայուն է, լարվածությունը քչացել է, սակայն չի բացառվում, որ օպեների ընթացքում կամ հաշված ժամեր հետո Ադրբեջանը նորից սկսի հարձակումը։ Ավելենք, որ իսկապես Ադրբեջանի կողմից այս կատարված քայլը այսպես չի կարող մնալ։ Սա արդեն ոտնձգություն է ոչ թե Արցախի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այլ Հայաստանի ինքնիշխան տարածքների հանդեպ։ Եվ այստեղ ասելիք պետք է ունենա նաև մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը, այստեղ ասելիք պետք է ունենան արևմտյան բոլոր երկրները, ՄԱԿ-ի միջազգային անդամ բոլոր երկրները, քանզի ապացուցված կերպով, բոլոր փաստերով, տեսագրություններով պարզ է դարձել, որ Ադրբեջանը հարձակվել է, Ադրբեջանը կրակել է, Ադրբեջանը գործել է որպես ռազմական հանցագործ։ Եվ բոլոր այդ հրաման տվողներին, ընդհուպ միջև նրանց երկրի գերագույն գլխավոր հրամանատար կոչվածը, նախագահ Իլհամ Ալիևը, պետք է անպայմանորեն ժամ առաջ պատասխանատվության ենթարկվեն, ինչպես մեր զինվորներն են սահմանին և դիրքերում կռիվ տալիս և շան ծեծ տալիս, նույն կերպ էլ պետք է մեր դիվանագետներն ու քաղաքական գործիչները, պաշտոնյաները դիվանագիտական դաշտում գործեն համապատասխան։ Ժամանակ չկա, օր առաջ պետք է հավաքվել, պետք է պատրաստվել և
ինչպես ասում են, լավագույն պաշտպանության միջոցը դա հարցակողմն է։ Այո, խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը պարտադրում են։ Բարեկամներ, հավելենք նաև, որ գիշերվա ընթացքում ակառակորդի կողմից հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Առավոտյա դրության վերադրությունը առաջնագծում շարունակում է մնալ հարաբերական կայուն։ Ապրիլի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմը դիրքային որևէ կորուստ չի ունեցել։ Ապրիլի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավորում ստացած զինծառայողների առողջական վիճակի փոփոխություն այս պահի դրությամբ չկա։ 6 զինծառայողներից 3-ի վիճակը գնահատվում է բարեբախտաբար բավարար վիճակի, մյուս 3-ին համապատասխանաբար միջին ծանրության, ծանր և ծայրեղ ծանր, դաստված արագ ապաքինվեն։ Ապրիլի 11-ին ժամը 16:00-ի սահմաններում հիշեցնենք, որ ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել տեղ համայնքի ուղղությամբ ինժեներական աշխատանքներ իրականացնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների ուղղությամբ։ Ավելենք, որ հայկական ժամանակի տեղեկություններով տեղ գյուղի սահմանամերձ տարածքում ադրբեջանական կողմի հերթական սադրանքի հետևանքով սկսված փոխհրաձգության ժամանակ հայկական կողմից վիրավորների թվում է նաև հատուկ բանակային կորպուսի հրամանատար Արմեն Գյոզելյանը, որին այս պահին վիրահատում են։ Նշենք, որ Գյոզելյանը երկար տարիների փորձ ունեցող իսկապես պրոֆեսիոնալ ու բարձրակարգ սպա է։ Դաստված նրան և մեր մյուս բոլոր վիրավորներին ապաքինում և 1000 փառք ու խոնարհում մեր զոհվածներին։ Բարեկամներ, ավելենք նաև, որ այո, Ադրբեջանը գնաց այս գործողության, մոռանալով և մի կողմ թողնելով բոլոր միջազգային իրավունքները, այսպես ասած թքած ունենալով այդ ամեն ինչի վրա, նա գնաց այդպիսի արկածախնդիր գործողության։ Միջազգային հանրություն կոչվածը բնականաբար պետք է ժամ առաջ արձագանքի, այսպես շարունակվել բնականաբար այլևս չի կարելի, քանի որ Ադրբեջանը ոտնձգություն է կատարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներին, և ՄԱԿ անդամ յուրաքանչյուր պետություն պետք է արագորեն կերպով արձագանքի։ Ռուսաստանի Դաշնությունը բնականաբար առաջնահերթ կերպով, ինչևէ, հույս ունենանք, որ Ադրբեջանի նմանատիպ հարձակումները, որքան էլ որ դժվար է դրանց հավատալը, կդադարեն, և Ադրբեջանը վերջապես կհասկանա, որ այս կերպով հնարավոր չէ հարցին լուծում տալը, իսկ մեր իշխանությունները պետք է լավ մտածեն ու հասկանան, որ խաղաղությունը նախ և առաջ պարտադրում են։